Թուրքիայի Հաթայ նահանգում 5.1 մագնիտուդով նոր երկրաշարժը տեղի ունեցել։ Հայտնում է Անադոլու գործակալությունը։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվում է 9 կիլոմետր խորության վրա։ Փլուզվել են մի քանի շենքեր, որ վնասվել էին փետրվարի 6-ի ավերիչ երկրաշարժի հետևանքով։ ԵՄ դիտորդական առաքելությունը հայ-ադրբեջանական սահմանագոտու դիտարկումը կսկսի հաջորդ երկուշաբթի օրվանից։ Այս մասին Բեռլինում հայտարարել է կառավարության խոսնակ Շտեֆեն Հեբեշտրեյտը։ Նրա խոսքով հայ-ադրբեջանական սահմանը դիտարկելու են նաև 15 ոստիկաններ Գերմանիայից։ Դաշնային կառավարությունն առաջարկում է նաև քաղաքացիական փորձագետներ ուղարկել։ Ընդհանուր առմամբ մոտ 100 կին և տղամարդ պետք է մասնակցեն ԵՄ առաքելությանը, որը գլխավորում է Գերմանիայի դաշնային ոստիկանը։ Փետրվարի 14-ին ժամը 18:05-ի սահմաններում Նորաբաքի ուղությամբ նախնական տվյալներով հակառակորդի կրակոցից հրազենային վիրավորում է ստացել ՊՆ Զորամասի զինծառայող ԴՊՆ։ Զինծառայողի վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Կյանքին վտանգ չի սպառնում։ Դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար տարվում է քննություն։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Ստամբուլի շրջանում Մարմարացովը հանկարծակի հետ է քաշվել 25 մետրով։ Թուրքիայի աստղադիտարանը և Ստամբուլի տեխնիկական համալսարանը հայտարարություն են տարածել Մարմարացովում ջրի դուրսբերման մասին։ Մարմարացովի 25 մետր նահանջից հետո ժայռեր են դուրս եկել, որոնք հայտնի են որպես թագավորի ճանապարհ։ Քեմալ համալսարանի արվեստի և գիտության ֆակուլտետի աշխարհագրության բաժնի դասախոս դոցենտ Էմրե Օսրահին ասել է, որ ծովի հետ քաշումը սովորական երևույթ է, բայց շատերը կարծում են, որ այն կապ ունի երկրաշարժի հետ և հնարավոր է նոր աղետի սկիզբ է։ Այս հետ քաշումը ոչ մի կապ չունի տարածաշրջանում երկրաշարժի ակտիվության հետ։ Դա մի իրադարձություն է, որը տեղի ունենում, երբ քամին միշտ նույն ուղղությամբ է փչում։ Վախի կարիք չկա, ասել է դոցենտ Օսրահին։ Ներկայացնում ենք տեսանյութը։ Ադրբեջանի քաղաքացիները 2022 թվականի ընթացքում Հայաստանում 2 անշարժ գույք են ձեռք բերել։ Այս մասին Սպուտնիկ Արմենիային հայտնել են Հայաստանի անշարժ գույքի կադաստրի կոմիտեից։ Ի պատասխան գրավոր հարցման, ստացված տեղեկանքի համաձայն, Ադրբեջանի քաղաքացիները 2022 թվականի ընթացքում 1 բնակարան են ձեռք բերել Երևանի բազմաբնակարան շենքերից մեկում և 1 անհատական բնակելու տուն Լոռու մարզում։ Կադաստրից նաև հայտնել են, որ Թուրքիայի Հանրապետության քաղաքացիները 2022 թվականին Հայաստանում 11 անշարժ գույք են ձեռք բերել, 11 բնակարան Երևանի բազմաբնակարան շենքերում։ Մարզերում Թուրքիայի քաղաքացիները անշարժ գույք չեն գնել։ Մեքսիկայի սենատը հայց ցեղասպանությունը ճանաչող փաստաթուղթ է ընդունել։ Փետրվարի 8-ին Մեքսիկայի սենատը ընդունել է փաստաթուղթ, որով ճանաչում է հայց ցեղասպանությունը, վկայակոչելով մարդու ամենթանուր իրավունքների պաշտպանության անհրաժեշտությունը։ Այս մասին հայտնել են Մեքսիկայում Հայաստանի դեսպանությունից։ Մեքսիկայի սենատը հորդորել է արտաքին հարաբերությունների քարտուղարությանը աջակցել Մեքսիկայի կողմից հայց ցեղասպանության պաշտոնական ճանաչմանը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է Մեքսիկայի սենատի կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը, այն անվանելով քաղաքական դատապատճառներով պատմությունը վերաշարադրելու փորձ։ Թուրքիան մերժել ու դատապարտել է Մեքսիկայի սենատի որոշումը և նշել, որ իբր դա ակասում է 1948 թվականի Բաքի ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու և պատժելու մասին կոնվենցիային և միևնույն որոշումներին։ Մինչդեռ Մեքսիկայի սենատը հայց ցեղասպանությունը ճանաչող փաստաթուղթ ընդունելիս վկայակոչել է մարդու համընդհանուր իրավունքների պաշտպանության անհրաժեշտությանը։ Ցավալի է, որ Մեքսիկայի սենատը այս վտանգավոր որոշումը համընկավ այն բանի հետ, որ Մեքսիկայից ժամանած խմբերի մասնակցությամբ երկրաշարժի ստուգածների որոնողափրկարարական աշխատանքներն իրականացվում և այն չի համընկնում Թուրքիա-Մեքսիկա բարեկամության հետ, ասվում է Թուրքիայի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Վերջում Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչությունը Մեքսիկայի սենատին կոչանում շտկել այդ սխալ քայլը և պատմությունից թշնամանք չստեղծել։ Բեմզաշենում դաժանաբար սպանված ընտանիքի հայրը Սևակ Մելիքսեցյանը հրապարակի մեջ զրույցում ասել է, որ մարդասպանների իր բնորոշմամբ ձերբակալված 2 վիժվածքներն են։ Փաստերը կան, անալիզի արդյունքները կան, ոնց կարելի անգամ կասկածել, որ այդ մանյակները չեն սպանել, ասել է Սևակը։ Երբ տեղի ունեցավ այդ սարսափելի դեպքը, տարբեր խոսակցություններ, տարբեր վարկածներ առաջ քաշվեցին, անգամ կասկած կար, որ ադրբեջանցիներն են սահմանը հատել, դիվերսիա իրականացրել։ Մեր հայ ժողովրդին գիտեք էլի, ինչ ասած խոսում են, հայ ժողովրդից ամեն ինչ հավատալու է, մանյակ մարդասպաններ, վիժվածքներ, մտածել են եսիմիչ միլիարդատեր եմ, փաստ է, որ նրանք մանյակ են։ Արկադի Բարսեղյանի պաշտպանը պնդում է, որ իր պաշտպանյալն անմեղ է, դուք համոզված եք, որ մարդասպանները հենց ձերբակալված անձիկ են։ Փաստեր կան, անալիզի արդյունքներ կան, դրանցից մեկն էլ մեղքը ընդունել է, որտեղ են ենթադրյալ հանցագործների ընտանիքի անդամները, փախել են, տարել են։ Ես որ բան չանեմ էլ, գյուղի ժողովրդին փոխարեն կանի, ինձ ոչ մեկը չի կարա մեղադրի, մեղադրող են, թող դրանց մեղադրեն, բերեն գյուղի մեջ կանգնեցնեն գյուլեն, ես ինչ կուզեմ կանեմ, ինձ ով կարա բան ասի,
Դատական պրոցեսներին հետևում եք, երկու անգամ նիստ է եղել, կալանավորումը երկարացրել են, դեռ ուրիշ բան չկա, ամբողջ գյուղը սպասում է ամենի վերջին. Այդ տղամարդիկ ձեր ընկերներն են եղել։ Դո չէ, դրանք ինձ ինչ ընկեր, այդ վիժլացքների հետով կան ընկերություն անի, որ ես անեմ, դրանք հոգեկան հիվանդներ են։ Ձեր տուն երբևիցե նրանք եկել են, Վրույդը ինչ վիժվածք է, դրա հետ ընդհանրապես կապ չեմ ունեցել, այն Արկադիկի հետ էլ չորս ընկեր շփում է եղել, բայց ինձ ընկեր չեն եղել, նրանց հետ պաշտպահանջ ունեցել եք։ Ինչ պաշտպահանջ, ոչ մի նման բան, դրանքով են, որ նորմալ մարդը կարա դրանց հետ շփվեր, եթե բերեն տան ձեռս դրանց, այն ամենավատ բանը, որ կարա ձեր մտքով անցնի կանեմ, ինչ եք կարծում, պիտի խելոք տեղս մնամ, իմ առավոտները գերեզմանում են սկսվում, լույսը բացվելուն պես գնում եմ գերեզմաններ, իրավապահներին վստահում եք, Եթե այս գործը պիտի արդարչանեն, եթե մեղավորը պիտի ազատության մեջ մնա, թող բոլորն էլ իմանան, որ մի օր նրանց տունել են մտնելու, ոչ ոք այս կյանքում նման բանից ապագրված չէ, դա բոլորիս գործն է, ինչքան շատ բացահայտվի ամեն ինչ, այնքան լավ, իմ երեխեքը այնքան լավն էին, այնքան խելացի էին, միջև մա երեխեքի նկարները դպրոցի պատին փակսված է, իմ կյանքի իմաստն էին, հիմա որտեղ, ում հետ եք ապրում։ Քրոջս, որ եղբայրներիս հետ, մինչև տեսնենք, ինչ կգա գլխներիս։ Համացանցում տարածվում է մի տեսանյութ, որ նարվել է գաղտնի Ռուսաստանի զինկոմիսարատներից մեկում։ Տեսանյութում պատկերված է, թե ինչպես են զինկոմիսարատում ստիպում, որ Հայաստանի քաղաքացին, որը չի հանդիսանում Ռուսաստանի քաղաքացի, մեկնի պատերազմ։ Ընտանիքով եկել եք, աշխատատեղերը զբաղեցնում, իսկ հենց պետությունը ձեր կարիքունի փախչում եք, ձեզանից ի՞նչ տղամարդ, ասում է զինկոմիսարատի աշխատակիցը։ Տղամարդը հակադարձում է, որ ինքը չի հանդիսանում Ռուսաստանի քաղաքացի, սակայն ստանում է հետևյալ պատասխանը. Ինչ կապ ունի, դուք այստեղ եք ապրում, ձեր կինու երեխաներն այստեղ են, ուրեմն գրեթե քաղաքացի եք, տղամարդուն նաև սպառնում են, որ հրաժարվելու դեպքում կվարվեն օրենքի ողջ խստությամբ։ Ներկայացնում ենք տեսանյութը։ Направили, почему повестка пришла? Работаете в России? Да. Платим деньги вам, благодаря нам вы живете. Так получается? Я не знаю. Семья здесь? Да, семья. Я здесь женился, да, ну, я здесь вот, проживаю. Вот, надо защищать ее, как вы хотели? Как вы хотели? Ну, я не могу просто понять, от чего я должен защищать. Послушайте, вы, блядь, приехали к нам в страну, забрали рабочие места. А когда нужна помощь ваша, вы все поете, что вы не местные. Так не получится, так не пойдет. Вы думаете, сильно умная? Я не являюсь гражданином. Заканчивайте эти разговоры. Я служил, президент издал указ, все, точка. Другого ничего вы от меня не услышите. Становитесь на учет, вне зависимости, чей вы гражданин. Я не являюсь гражданином. Все равно, живете здесь, едите здесь, семья здесь, все. Президент издал указ, все, точка. Но больше президент ничего, не для меня. Что вы за мужики? Я понимаю, что я не гражданин России. Это гражданин. Никого уже не интересует. Здесь живете, значит, уже почти гражданин. А если я не пойду служить, что вы сделаете? По закону будем действовать.